Բարև ձեզ հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Այսօրվա մեր հաղորդումը ուզում եմ սկսել ձեզ ներկայացնելով անցյալ շաբաթ նորին ամենապատվություն Տեր Նուրհան Արքեպիսկոպոս Երուսաղեմի Հայոց Պատրիարք Մանուկյանի այցը Նյու Յորք։ Անցյալ կիրակի Նյու Յորքի Սուրբ Վարդան Մարտաճարը հյուրընկալել էր նորին ամենապատվություն Տեր Նուրհան Արքեպիսկոպոս Երուսաղեմի Պատրիարք Մանուկյանին, որի ձեռամբ տեղի ունեցավ Մարտաճարի կիրակնորյա պատարագը։ Պատարագից հետո Գավուկչյան սրահում հավաքված մեր հայրենակիցները հնարավորություն ունեցան ավելի մտերիմ շփում ունենալու Պատրիարք Սրբազան հոր հետ։ Հանդիսավարությամբ Նյու Ջերսիի ռադիոժամի տնօրեն պրոֆեսոր Վարդան Աբդոյի տեղի ունեցած ճաշկերույթին ներկային մեր համայնքի անդամները, հոգևոր հայրեր, ինչպես նաև Միացյալ Ազգերի կազմակերպությունում Հայաստանի Հանրապետության դեսպան Կարեն Նազարյանը։ Երուսաղեմի Պատրիարքարանը հայոց ամենակարևոր հոգևորաթորներից մեկն է։ Դեռ 638 թվականին այստեղ հայերը կարգել են իրենց եպիսկոպոսին։ Դարերի ընթացքում հայոց Պատրիարքարանը ոչ միայն չի կորցրել իր հոգևոր դերը, այլ ընդհակառակը ընդարձակվել է, ձեռք բերել ազգային անգնահատելի արժեքներ, իր շուրջը ժողովել հայությանը և հզոր ներկայություն հաստատել Սուրբ Հողի վրա, որը անսասան պահպանվում է առ այսօր։ Հանդիսության ընթացքում ամերիկահայ երիտասարդները արտահայտեցին Երուսաղեմի հայոց Պատրիարքարան արձելությունից ազդված իրենց զգացմունքները։ Մայստրո Խորեն Մեխանիջյանի նվագակցությամբ հնչեցին հոգևոր երգեր։ Հատկապես տպավորիչ էր սոպրանոներ Անահիտ Զաքարյանի, Նարինե Օջախյանի և Հասմիկ Մեխանիջյանի կատարումները։ Երուսաղեմի հայոց Պատրիարքին ողջունեցին դեսպան Կարեն Նազարյանը և սրբազան հայր գերաշնորհ Տեր Խաժակ Արքեպիսկոպոս Բարսամյանը։ Իր հայրական խոսքը ներկաներին ուղղեց Պատրիարք սրբազան հայրը։ Հանդիսությունից հետո նյույորքահայությունը մտերմիկ շփում ունեցավ իրենց հոգևոր հոր հետ։ Պատրիարք սրբազան հայր, նախ ուզում եմ ձեզ ողջունել մեր բազմահազար հեռուստադիտողների անունից այստեղ Նյու Յորքում գտնվելու համար և անշուշտ շնորհակալություն հայտնել այս հարցազրույցի բացառիկ հնարավորության համար։ Այն, որ Երուսաղեմի Պատրիարքարանը մեր հոգևոր կյանքում դարեր շարունակ մեծ տեղ է ունեցել, զուտ ճշմարտություն, կուզենայի իմանալ այսօր ինչ մարտահրավերների, ինչ վիճակի մեջ է մեր հայոց Պատրիարքարանը այդ պայթունավտանգ տարածքաշրջանում, այսօր ոչ այնքան հանգիստ տարածքաշրջանում, ինչ է մեր Երուսաղեմի հայոց Պատրիարքարանի դիրքորոշումը։ Ինչպես ասեք, բավական փորձություններ շրջապատեմ մեզի, մենք քաղաքական, գրոնական, միջեկեցական հարցեր ունենք, դժվարություններ ունենք, ամենսօր ամեն իր կարգին, իր ժամանակին կլուծվին, բայց մեզի համար կարևոր մեր ժողովրդի հետաքրքրությունը դեպի Երուսաղեմ, այդ է, որ կուզենք սկալ, չեմ ուզեր խապել ինձ զգամուրջներ, թիկուն կենալը միայն խոսքով չլարաշուշտ, որոշ չափի բարդավորություններ կան դեպի Երուսաղեմ, որտեպ ասկաբատկան դումն է Եա հայոց Պատրիարքությունը, այդ իմասով մեր ժողովուրդը պետք է միշտ թիկունք կենա մեզի։ Դուք նշեցիք Երուսաղեմի հայոց Պատրիարքանի և համայն հայության հարաբերությունները, իսկ ինչ կասեք մեր Պատրիարքարանի և Երուսաղեմի մյուս եկեղեցիների, մյուս համայնքների, մյուս ազգերի հետ հարաբերությունների մասին։ Մեր հարաբերությունները ընդհանրապես լավ են մյուս համայնքներու կամ հարավանությունների հետ։ Երուսաղեմի ներս ընդունված սովորություն այնից, որ գտեսնեք հեռուստացույցի վրա խնդիրներ, որ գտեսնեք, անոնք սովորական բաները մեզի համար կբադային, բայց հաջորդ օր կմորցվին արդեն, իրար գայցել են, զադիկ, ձնուտ կշնորհավորեն, այնպես որ այդյոք բիդելան, անխուսափելի են, շատ լուրջի միարնեք։ Ինչ որ գտեսնեք։ Ինչ է, որ այսօր շատ ամենեն արժեքավորն է մեր Երուսաղեմի Պատրիարքարանում։ Մեր ամենամեծ հարստությունը մեր ցերակիրներու հավաքածոն է, բնականաբար։ Հետո ունենք մեր քանցադամ մեջ բացարիք արժեքավոր գրոնական սպասներ, եկեղեցական սպասներ, սկեսներ, սգի և այլն։ Ամբեսօր ադոնքալ, իսկ ամենակարևորը հետում թագավորի Կայիսոնը, Կաբազանը, Ասանն ենք մեր մոտ, հազար դարբա պան է մոտավորապես,
ուրիշ ոչ մեկ երկիր այդպես այդ հնությամբ արքայական այդպես հիշատակ չունի եւ մենք ունենք Երուսաղեմ մեր քանզադամ մեջ է ոդ երկու գործեմ արդեն գփաբե մեզ համար ի՞նչն է որ այսօր ձեր ուշադրության կենտրոնում է ինչի վրա է որ դուք կենտրոնանում եք որպես նոր պատրիարք մեզ համար ամենաերկար ներկայիս մեր ժառանգավորած բարժարանի գրթական մագարտակը բարձրացնել այդ ադոմը դահակված ենք եւ գուսամ հայրենիքը մեզի ցերնդուկը լագոկնե հարմար տասադուները ղրգելով որպեսզի պետքած մագարտակը հասնենք մեր աբակա ցերուն ձեգիացականներուն ածկի զատ անշուշտ բահբանելն է մեր գալբազներու մեր իրավունքներու ադոնք են Պատրիարք Սրբազան հայր, վստահ եմ, որ ինչպես որ դարերով Երուսաղեմի Պատրիարքարանը համագործակցում է մեր մյուս աթոռների հետ, վստահ եմ, որ նույն ձևով շարունակում է։ Ես ուղղակի կուզենայի առանձնացնել, ինչպես եք տեսնում Երուսաղեմի Հայոց Պատրիարքարանի եւ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի ապագա հարաբերությունները։ Երուսաղեմի Մայրաթոր աթոռի հարաբերությունները միշտ լավ եղան եւ այդպես էլ կմնան։ Մայրաթոր ամեն ինչ է բերը յուրաքանչյուր հայի համար։ Իսկ ղեկավարներ, աթորներու ղեկավարներ գուքան ու գերտան, բայց աթորներ հասադություններ գմնան, ինչպես խոսքից մեջ ուսի, մարդիկ չեն գնալ, կամ իրավունք չունին, կամ իրավունք մեջ չդան, ուզածնում ես մեկնապանդելու, այնիշ որ գբադայի։ Խնդիրները որոնք գբադայի ոյվ է բարեկամներու, եղբայրներն ուսի հարցեր գունենան, բայց ամեն ինչ հարթվի, հարթ չկա, որ չհարթվի, հետո մենք հարթ չունենք, խնդրումը գպատայի կասի գերտա, եվ գնայինք մենք աբակային, այդ կան։ Եվ ընդհանրապես եկեղեցին մեզ քարոզում է, որ մենք բաց լինենք, ճշմարտախոս լինենք եւ անկեղծ լինենք։ Եվ այդ օրինակը, եթե մենք չառնենք մեր կղերականներից, ելումից պետք է առնենք։ Այնպես որ ես ուզում եմ ուղղակի շատ համեստորեն երկրորդել ձեր խոսքը։ Իհարկե, եթե մենք ազգովի սրտացավ ենք եւ մեր խոսքը գալիս է սրտացավությունից, այդ խոսքը կարծեմ ամենածանրակշիռ եւ արժեքավոր խոսքն է։ Ինչ կուզենայիք ասել մեր ժողովրդին, մեր հավատավոր ժողովրդին, որ այսօր այս առիթ ունեն ձեզ տեսնելու։ Պետք է չնային այսօրվա ղեկավարներուն, այսօրվաները գան, կանցնին գերտան, բայց եկեղեցին կմնա, ինձիկնին իրենք պետք է գաբեն եկեղեցու, եկեղեցին չի սխալիր, անհատներն են, որ կսխալին, ուրեմն անհատներու պատճառով պետք է թադեն եկեղեցին։ Այս է գլխավոր իմ մասին խոսին, եկեղեցին կմնա եկեղեցի եւ Գետրոնը մեր ուշադրության եւ այդ այդպես է գմնա, պիտի մնա։ Շնորհակալություն, Պատրիարք Սրբազան հայր, շնորհակալություն։